Շատ սիրելի հերոստադիտողներ, ջերմ բարևներով Սիլվան եմ, հույսով եմ բոլորդ լինեք ողջ եւ առողջ։ Սիրելիներ, այսօր չորեքշաբթի երեկոյան ժամի 7-ին ծրագիրը սկսում ենք, կշարունակվի 1 ժամվա համար, մինչև ժամի 8-ը։ Այս ընթացքում դուք կարող եք զանգել ստուդիոն ձեր հարցերի համար, ստուդիոյի համարն է 818 662 9222 թիվը։ Այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին։ Եվ նույնպես մյուս օրվանից կարող եք YouTube-ի վրա Silva Bee Therapy հետևեք եւ ձեր ծանոթներին, ընկերներին էլ տեղյակ պահեք, որ նրանք էլ կարողանան այս ծրագրերից օգտվել։ Եվ ինձ հետ ժամադրության համար, հոգեկան անհանգստությունների վերաբերյալ, ընտանեկան դժվարություններ, նախկան ամուսնության թեստերի համար, նույնպես ստրես, ճղայնություն, anxiety, depression եւ panic attack եւ այդպիսի դժվարությունների համար կարող եք ինձ հետ ժամադրություն վերցնել, սիրելիներ, գրասենյակի համարը ժամադրություն վերցնելու համար 818 326 8221 թիվն է։ Եվ սիրելիներ, այս րոպեիս դուք կարող եք ձեր զանգերը սկսել, ես մի բաներ միշտ պատրաստ ունեմ, բայց ավելի շատ նախնշում եմ, որ ձեր զանգերով, ձեր հարցերով ծրագիրը առաջ տանենք, որ ավելի շատ այնինչ, որ այս պահին բոլորս մեջից անցնում ենք եւ ժողովրդական հարցեր են, ավելի շատ այդ հարցերին մենք ավելի շատ ուշադրություն դարձնենք։ Շատ լավ, առաջի գիծը եկավ եւ թույլ տվեք, որ պատասխանենք։ Այո, համեցեք։ Հելո։ Այո, համեցեք, լսում եմ ձեզ։ Ես Սիլվայի հետ եմ ուզում խոսել։ Այո, ես Սիլվան եմ, ձեզ լսում եմ։ Ես Տիկի Սիլվայի հետ եմ։ Այո, Տիկի Սիլվա։ Այո։ Բարև ձեզ։ Ես մեր երկու շաբաթ առաջ ձեզի զանգեցի։ Այո։ Մի հատ գինու ամուսին են լինում, իր ամուսինը մահացել է։ Հիմա վաղը իր այրել են եւ այդ փոշին տնում են, գերեզման են երթում։ Հիմա ուզեմ հարցնեմ, կարող է իր կնոջը տանեն գերեզմանատուն։ Ինչու չտանեն։ Իր կինն է, ամուսինը մահացել է, արժե որ կինը կուզենա, որ իր ամուսնու թաղմունքը։ Ո՞նց կինը հոգեկան լիվա։ Համե։ Հեռախոսով ինձ հետ խոսացեք, TV-ի ձայնին մի սպասեք։ Այո։ Կինը։ Այո։ Իջած, այո։ Կինը հիվանդ է, ինքը հոգեկան հիվանդություն ունի, հիմա կարծես թե հասկացել է, լացում է մեջից, մի օր լացում է, մի օր չի լացում, մոռանում է։ Հիմա ասում, կարող են վաղը իրան տանել գերեզմանատուն։ Եթե որ հոգեկան հիվանդ է եւ դեղերի վրա է, կապ ունի իր հոգեկան հիվանդությունը ինչ աստիճանի է, եւ եթե այդպիսի մի դրություն է, ամենաճիշտ գործը, որ կարող են կատարել, որ իր բժշկի հետ, այսինքն հոգեբուժը, որ ինքը դայագնոս է արել այս տիկինը, ինչ հոգեկան հիվանդությունից է տարապում, այդ բժիշկը կապ ունի ինչ դայագնոս լինի։ Դայագնոսներ կան, որ կարելի է, որ ինքը այնտեղում շատ ավելի վատ վիճակը ստանա, ուրեմն ավելի լավ կլինի, որ հենց տունը մնա կամ հիվանդանոցը մնա եւ չգնա։ Իսկ եթե մի փոքր ավելի պինդ է, կարող է գնա, բայց իրեն երբեք փուշ մի արեք, եթե մեկը որ հոգեկան հիվանդություններ ունի, ընդհանրապես այսքան մոտիկ մեկը մանավանդ իր ամուսինն է, եւ եթե այդպեսի հոգեկան հիվանդություն ունի, մի օր հիշում է, մի օր չի հիշում, կապ ունի ինչ դեղ է գործածում, առաջ իր բժիշկից հարցնեն
եւ բոլորովին իրան փոշ չանեն, զոր չանեն, որ այդտեղ մասնակցի, որովհետեւ կարելի է որ ավելի քեֆը վատանա։ Եթե ուզում են տանեն, զգացին որ լավ է, ուզում են տանեն, անպայման իր դեղերը պետք է վերցնեն, անպայման մեկ հատ նրս իրա հետ ելնի, որ եթե այդ րոպեին մեկ հատ anxiety attack կամ psychotic episode է ստանում, անմիջապես կարողանան իրեն մի դեղ կամ ասեղ սրսկեն, որ դա պետք է նրս ունենան, որ բժիշկը այդպիսի մի նրս ուղարկի իր հետ լինի, որ ավելորդ գրգռումներ չլինի եւ զգուշ լինեն, իր հետ սուր բաներ, վտանգավոր բաներ չվերցնի, եթե ես չեմ իմանում իր հոգեկան անհանգստությունը ինչ լեվելի է կամ ինչ է։ Մոռացկայություն է, շատ մոռանում։ Ահա։ Այո, այսինքն իրեն ասել են, որ իր ամուսինը մահացել է։ Ինձ իրան թվում է, որ ասել են։ Աղջիկ ասում է, չեմ ասել։ Ահա։ Իրան թվում է, որ իմանում է, աղջիկն է ասել, բայց աղջիկ ասում է, ես չեմ ասել, ինքը իրան լացում է։ Բայց որտեղից է իմացել։ Հիմա երկու օրա չի լացում։ Բայց որտեղից է իմացել, եթե չեն ասել։ Այո։ Որտեից է իմանում, որ չեն ասել։ Իրան թվում է, ամեն ինչ իրան թվում է։ Ես չեմ իմանում, ինչ հիվանդություն ունի, եթե սկիզոֆրենի է լի կամ մեր հիվանդություններ, որ սկիզո էֆեկտի, սկիզո քարակտերի մեջ հիվանդություններ է լի, կարել չեմ իմանում, չգիտեմ։ Ինչ էլ ասեմ, կարող է որ սխալ է, լի վստահ սխալ է լի իմ ասածը, բայց եթե այդպիսի հիվանդությունների կատեգորի մեջ է լի, մեկ անգամից եթե լուզանի, այն ժամանակ շատ ավելի վատ կլինի։ Ուրեմն պետք է որ իր բժիշկը ձեզի անպայման 100% ասի, որ ինքը կարելի է այդպիսի տեղ մասնակցի, թե ոչ։ Բայց եթե այդքան վատ է իր քեֆը, իմ կարծիքով չտանեն, ավելի լավ է։ Okay. Այո։ Քանի տարեկան է այս տիկինը? 88։ Ահա։ 88։ Yeah. Ամուսինն էր 88 էր։ Այո, այո։ Շատ ցավալի է, շատ դժվար է, վերջերը շատ այդպես լուրեր ենք լսում, և իսկապես ընտանիքները տարապում են, չգիտեն ինչ անեն, բայց 88 տարեկանը, եթե այդպեսի մոռացկությունը ունի, այդ րոպեին մի անգամից մի բան հիշի, հետո մի անգամից ուզենա reaction ցույց տա, կարող է որ շատ դժվար situation ստեղծի, ուրեմն չտանեն, ավելի լավ է։ Շատ լավ, շատ մեծ։ Խնդրեմ, խնդրեմ։ Շատ մեծ։ Խնդրեմ, խնդրեմ։ Բա։ Ստես։ Բա, բա, շատ մեծ։ Բա, բա։ Okay. Շատ լավ։ Այո, օ, մյուս գիծը ստացանք, Գառնի ջան, այս գիծը պատրաստ է։ Շատ լավ, սիրելիներ, խնդրում եմ, որ սկսեք ձեր զանգերը, թույլ տվեք, որ այս ընթացքը, եթե երկար է տևում, ես ուրեմն պետք է մի թափիկ սկսեմ խոսել, եւ պատահում է, որ երկար է տևում, հետո դուք ավելի երկար եք մնում գիծի վրա, բայց եթե գիծի վրա մնաք մի քանի րոպե, իրար հետևից կկարողանամ, որ ձեր հարցերին անցնեմ եւ ավելի ժամը ավելի շատ որակով լինի եւ ավելի լավ որակով ծրագիր ունենանք։ Ուրեմն ձեր զանգերը սկսեք, իմ անձնական հեռախոսին մի զանգեք, սիրելիներ, ես այս րոպեին այդ հեռախոսը չեմ պատասխանում, ստուդիոն զանգեք ձեր հարցերի համար, ստուդիոյի համարն է ձեր զանգելու համար այս րոպեին 818-662-52-22 թիվն է։ Շատ լավ, սիրելիներ, ուրեմն
Այսպիսի դեպքեր, որ հիմա այս վերջին մեկ տարին թե կորոնավայրուսի պատճառով, թե ստրեսի պատճառով շատ հիվանդություններ ստեղծվավ եւ շատ ժողովուրդը հիվանդությունների major loss եւ իրենց հարազատներին ձեռքից տվան եւ բոլոր շատ մարդիկ այսպիսի grieving-ի մեջ են, վիշտի մեջ են եւ վշտացավ են եւ մի դրություն է, որ իսկապես չգիտեն, որ ինչպեսի հետը դիլ անեն եւ մեզ համար էլ մենք նախկինում տարբեր էր, քիչ էր, բայց հիմա շատ է շատացել, որ այս պահի առօրյա կյանքի համեմատ մենք այդ թուլզերը չունենք, այսինքն չգիտեն, որ հիմա շաբաթը մեկ, ամիսը մեկ, մեկը մահանում է, ինչպեսի պետք է այս grieving-ը, վիշտը, այդ ընթացքը անցացնենք, որովհետև մեր programming-ը, այնինչ որ հին ժամանակվանից տվյալները, սովորություններ ունեինք, հիմակվա համար ճիշտ կարծես չի իրար սազվում, match չի անում եւ շատ դժվար վիճակ է ստեղծել։ Շատ լավ, թույլ տվեք այս գիծերը պատասխանենք։ Այո, համեցեք։ Hello, բարեցեք։ Բարեցեք, համեցեք։ Տիգին Սիլվա, մոտ 2 ամիս կելի, որ ես սիրում եմ հենց անընդհատ ուտեմ կեսորից հետո։ Այո։ Ինձ նեղացնում է, խանգարում է, բայց անընդհատ ուզում եմ մի բան ուտեմ, մի բան զբաղվացնեմ։ Այո։ Գիտեմ, ինչպես պետք է ես էսի մոռանամ։ Մորանակ, միգուցե ձեր մարմինը պահանջում է ուտելիքը։ Պահանջում է, խոբ կշիրս բարձանում է։ Ահա։ Ակցիդենտ համարի չի կարելի, որ կշիրս բարձրանա, նեղացնում է։ Դրա համար կուզեմ մի բան անեմ, որ մորանամ էսի, որպեսի ինչպես զբաղվելու համար։ Այսինքն ձեր չափից ավել եք ուտում։ Չէ, ասենք ուզում եմ ուտեմ, խոբ է, կարելա որոշ բաներ, մեսան սխալա խանգարում է։ Շատ գերել չեմ, բայց չեմ սիրում գերանամ, չեմ սիրում ինչպես ասած խանգարում է մի խոսքով։ Շատ լավ, այդպեսի ուտելու համար, եթե ավելորդ ենք ուտում ընդհանրապես, ասում ենք, որ emotional eating, այսինքն մեր զգացումներն ենք ուտում, այսինքն եթե ջղայն ենք, տխուր ենք, անհանգիստ ենք հոգեպես, մի բան մեզի խանգարում է ներսից, մենք պատահում է մի գրուպ մարդիկ կան, որ գալիս են այդ զգա, հիմա ինչ որ ուտեն, մի քաղցրեղեն են ուտում, խմորեղեն են ուտում, չիպս են ուտում, պաղպաղակ են ուտում, եթե այդպիսի ավելորդ անընդհատ սնակ են ուզում ուտեն, դրան մենք ասում ենք emotional eating, որ այդ զգացումները կուլ են տալի, զգացումներն են ուտում, այդպիսի ժամանակվա համար ավելի լավ առաջարկ, որ ես կարող եմ տամ, առաջի հերթին ձեր սնակները աշխատեք քիչ կալորիով եւ առողջ, ասենք բանջարեղեն, այդպիսի բաներ լինի, որ եթե շատ եք ուտում, ձեր կշիռը չբարձրանա, վնաս չտա, որ չոկլետից ու խմորեղենից ու այդպես բաներից հեռու մնաք, առողջ սնակներ ունենաք, բանջարեղենները ամենալավն են։ Եվ երկրորդն էլ emotional eating-ն է, սկսե հիմա ինչ որ պատահեր է ձեզի, accident կամ մի բան որ ունեցերեք, կարելի է ձեզի հոգեպես ազդեր է, որ չեք կարողանում արտահայտվեք եւ ներս եք գցեք, կուլեք տվե եւ այդ րոպեին, որ գալիս եք այդ ուտելիքը ուտեք, մեկ հատ մտածեք, որ ես ինչպես եմ զգում ինձ հիմա, ձեր զգացումը identify արեք, որ էսի հիմա ուտում եմ, ուզում եմ տխրությունը մոռանամ, ջղայնությունը մոռանամ, մեղավոր զգալը մոռանամ, փոշմանությունը մոռանամ, այս ինչ է, որ ես կուլ եմ տալի։
եւ թույլ տվեք, որ ձեր subconscious mind-ը, երթա օրինակ միտքը ձեզի օգնի եւ այդ զգացումը գտնի եւ հետո այդ զգացումի հետ սկսեք խոսալ, որ տեսեք այդ զգացումը ինչ է ուզում ձեզի ասի, կարելի է ուզում ասի, օքեյ, իրավունք ունես, որ տխուր ելնես, լացես, մենք եթե մի դեպք է պատահե, մի գուցե բավականին այնպիսի, որ պետք է այդ գրիֆինգը չենք ունեցե, վիշտը, լացելը, ջղայնանալը, դրանք ամենը, մենք կարիք է, որ մեջից անցնենք, իհարկե չափավոր, որ մենք ավելորդ երկար ժամանակ չմնանք մեջը եւ ջղայնությունը, զայրանալը, զայրությունը նույնպես, մենք իր կեղտոտ ձևը չենք ասում, որ տան կոտրենք, ջարդենք, բայց ջղայնությունը մեր իրավունքն է, որ ջղայնենք, եթե մի դեպք է պատահե, բայց այդ ջղայնության հետ ինչպեսի վերաբերվենք, դա կարևոր է, եւ ոչ մի հարց չի, եթե ջղայնենք, ուրեմն պետք է ըրնանենք ամեն այդ ֆիլինգները, այդ ակսիդենտը, որ ունեցել եք, կարելի է major loss է եղել ձեզ համար եւ հիմա այդ զգացումները ուտում եք, կուլ եք տալի, մերսի ձեր զանգից։ Այո, համեցեք։ Հալո։ Այո, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպես եք։ Լավ եք։ Փակել լավ է, ես առողջ եմ, որ ես ի պատասխան եմ։ Մերսի, շնորհակալ։ Ես մի քանի օր առաջ թերթում, հայկական թերթում կարդացի, որ ինչ որ տղամարդի կամ կանայք, որ 78 տարեկանին լույս իրանց ուղեղը փոքրանում է։ Դրամալ, իհարկե թերթում կարդացի, որ դրամալ մորացություն է առաջանում։ Դա ի՞նչ անում, եթե ուսումնարանը ինչքան ճիշտ նշան սխալ, դա եմ ուզում։ Եթե որ մենք մեր կյանքի ձևը, ապրելու ձևը առողջ լինի, մեր մարզանքը, ուտելիքը, սնունդը, գիրք կարդալը, փազլ կատարելը, դրանք բոլորը կատարենք, մենք ամեն օր ուղեղը կարողությունը ունի, որ նոր սելեր, նոր ուղեղի բջիջներ սարքվի։ Մարդկա, որ կարելի է 100 տարի ապրի, բայց իր ուղեղը ամեն ինչը տեղը տեղին լինի, հիշողությունը տեղը լինի, հուշը ամեն ինչը տեղը լինի, բայց պետք է դա նախքան այդ, որ սկսվի վնասը, մենք պետք է ամեն օր մեր ուղեղի սնունդը հասացնենք, որը շաքարի պակասությունն է, շատելնելն է, աղի, առողջ աղ պետք է գործածենք եւ նույնպես deep breathing-ը, որ ասում են կատարենք, դրա համար է, որ oxygen բավականին հասացնենք ուղեղին, դրանք միշտ մենք պետք է առօրյա կատարենք, մի հատ certain age, ասենք հիմա 60 ենք ելում կամ 65 ենք ելում, արդեն մենք պետք է ամեն օր մենք այդ գործերը կատարենք, որ մեր մարմնի անդամներին վնաս չհասնի, եւ քնելը կարեւոր է, որ կարողանանք քնած ժամանակ ամբողջ թույները, մտքի թույները մաքրվի։ Ուրեմն քնելը կարեւոր է, քայլելը, օքսիգեն հասացնելը եւ աղ ու շաքարը եւ հայդրեյթ պահենք, որ չթողնենք, որ ուղեղի ջուրը պակսի, որտեղ ուղեղը ինքը 75% ջուրից է սարքված, եթե հայդրեյթ ելնենք, եթե ստրես ունենանք ամեն օր մի հատ ամփոփ մի բանի համար, ստրեսը թույլ տան գա մեր մեջ, այդ ստրեսը 3 մասից 2 մաս ջուրը ցամաքացնում է, այսինքն ասում ենք ստրեսը ուղեղի թանաքը չորացնում է, որ էլ չենք կարող գրենք, եւ դրա համար շատ կարեւոր է, եթե ստրես ենք ունենում, եթե անհանգիստ ենք կամ եթե ջղայնենք, արդեն մենք պետք է լիքուիդ, հիմա herbal tea-եր խմենք կամ ջուր խմենք եւ թույլ տանք, որ այդ ուղեղը, այդ ջուրը չպակսի, որ այդպեսի չփոքրանա, որ այդ ինչ որ դուք ասացիք։ Շատ մերսի ձեր զանգի համար, շատ լավ հարցի համար։ Մերսի։ Այո, համեցեք։ Հելո։ Այո, համեցեք, լսում եմ։ Լսում եք։ Այո։
Բայց ձեր ձայնը շատ ցածր է, խնդրում եմ մի փոքր բարձր խոսակ։ Ես խնդրում եմ ձեզանից ես մի հատ հարցուն եմ ձեզի տալու։ Այո։ Սիլվա ջան, չգիտեմ դուք իմ ձայնը լսում եք թե չէ։ Այո, լսում եմ, համեցեք։ Սիլվա ջան, ես տարիքով 85 տարեկան եմ, լսում եք։ Այո։ Շատ շատ վատ եմ քնում, ինչ կարելի անել։ Ահա, միշտ եք այդպես եղե՞։ Չէ, քանի տարի է, մոտ 5 տարի է, որ ես շատ վատ եմ քնում։ Ահա, այո։ Հիմա չգիտեմ, մետրամ ճար կա, ճանապար կա, թե չկա, քնում եմ, ես գիտեմ, որ քնում եմ, բայց ես իմ քնելը չեմ հասկանում, հետո շա այնքան եմ թեքվում, այնքան եմ ես կողեքով ինում, որ գիշերը չեմ կարողանում մետ վերմակից մեջից դուրս գամ, այնքան որ պտտվում եմ, ինչ կարելի անել։ Ես չեմ իմանում ինչ կարելի անել, որտեվ մի կարելի է 100 հատ պատճառ ունենա ձեր չքնելը։ Օրինակ ինչ։ Ես չեմ կարող հիմա ձեզի մեկ հատ խոսք ասեմ, որ նեգատիվ մի բան ասեմ, հետո դուք էտի կարծեք ճիշտ է, հետո այդ հաշվով գնաք առաջ, բայց չքնելը կար։ Ես ձեզի շատ հույս ունեմ, որ դուք ինձ ճիշտ մի օգնություն ցույց կտաք։ Այո, այո, շատ շնորհակալ եմ ձեզանից, որ ինձ վստահում եք այդքան։ Հենց դրա համար ես աշխատում եմ այդ վստահության պատճառը, որ հանկարծ սխալ բան չասեմ, որ մյուսներն էլ հանկարծ իրենց վրա սխալ մի պատկեր չստանան, որ ասեն տիկին Սիլվան է ասե, հետո ես այստեղ ամոթալի մնամ։ Ուրեմն ձեզ համար այնքան եմ հավատում, այնքան ձեր հույսն ունեմ, որ ես վերջապես մտածեցի, որ ձեզանից մեջ հիմա եթե կարող եք մի բան ասել, որ ես հիմա լսեք, եթե չէ։ Օքեյ, հիմա լսեք ինձ, ես ձեզի այս advice-ը կտամ։ Դուք աշխատեք գիշերները նախքան քնելը լողանակ ակճուրով, որ այդ ձեր մարմինը մասլները թուլանա, և մեկ հատ բույսական քամոմիլ թեյն է, որ բույս է, եթե պարսկերեն իմանում եք, պարսկերենը լինում է գոլե բաբունե։ Շատ լավ, այդ գոլե բաբունեն, որ քամոմիլն է, այո, գոլե բաբունեն, հենց հայ խանութներից կարող եք առնել, և գիշերները մի 2-3 քթալ դամեք մեր սովորական թեյի նման, մի 2 բաժակ խմեք, դա լրի ձեր նրվաս սիստեմը կհանգստացնի, ժամի 3-ից 4-ից հետո թեյ և սուրճ կոֆե մի գործածեք, և ժամի 4-ից հետո կարմիր միս շատ չափի դա էլ մի գործածեք, և ձեր լողանալը նախքան քնելը, որ ամբողջ մասլները, թույները մաքրվի և ռիլաքսելի, մի 10 սատ խորը շունչ քաշեք, այդ գործերը կատարեք, և եթե կարող եք ձեր բժիշկից հարցրեք, եթե օքեյ է, մեկ հատ թեթև թայլենոլ խմեք, որ կարողանաք գիշերը հանգիստ քնեք։ Շատ լավ։ Ձեր ջան, հիմա չխանգարեմ ձեզի, բայց ես քնաբեր եմ խմում միշտ, 20 տարի ես խմում։ Դե, ուրեմն այդ բժիշկը, որ ձեզի քնաբեր է տվել, պետք է այդ բժիշկի հետ խոսակ, խորհրդակցեք, կարելի է, որ հիմա այդ քնաբերը 20 տարի գործածերեք, արդեն այդ ուժը չունի, որ ձեզի օգնի քնացնի, մի գուցե պետք է դոզը փոխի կամ բրանդը փոխի, օտար ձև քնաբեր տա, որ կարողանաք հանգիստ քնեք։ Շատ լավ։ Մերսի, խնդրեմ ձեզ, ես շատ եմ ձեզ հավատում, այդ ինչ որ ասել եք կանեմ, բայց չգիտեմ, եթե լավացա, մի անգամ էլ կզանգեմ ձեզի, ես չէ։ Ինձ տեղյակ պահեք, մերսի ձեր զանգից, ստեսջը։ Մերսի։ Այո, համեցեք։ Հելո, բարև Սիլվա ջան։ Բարև ձեզ։
Մերսի, շնորհակալ, դուք ինչպես եք։ Սիլվա ջան, մերսի, շնորհակալ։ Սիլվա ջան, մի հարց ունեմ երազի վերաբերում, որպես անգամներ պատահերա երազումս, բարձր տեղից իջում եմ ցած աշտաների, բայց մեկ անգամից այդ աշտանի տարածությունը իհարկե շատ բարձր է, եւ մեկ անգամից կեսից ավելի շատ շատ ցած է, որ մտածեմ, վայ, ես էս ինչպես եք ցամ ցած։ Այսինքն անգամներ պատահել նույն երազը այսպես կրկնվել է ինձ համար, որ վերևից ինձ մեմ կապցած, մեկ անգամից տարածությունը շատ տանում է, որ էլ թե մի ման ինչ այլ մեկ անգամից երազը ստրնում է։ Կամ էլ մի տեղ պետք է գնամ, մեքենամ շատ հար վիճակի ներսնեմ, որ մեքենաս տեսեմ աշխատասեմ, էրթոն տեսնում եմ մի բան փակած ճանապարհը։ Մտա հոգված եմ էլում, միան չեմ անում ինչ պատմությունը, խնդրեմ, որ մատ բացադրեք, եւ եթե կարելի է, ես TV-ս լսեմ ձեզի։ Թույլ տվեք հենց այսպես ասեմ ձեզի, ուրեմն երազները մենք տարբեր ձևի թեորիներով անալայզ ենք կարող անենք, բայց եթե ֆրոյդյան թեորիով ուզենանք անալայզ անենք, այս ինչ որ, այսինքն մեքենան քշում է, հետո մեկ անգամից ասակ ինչ է լինում, որ էլ ճանապարհը փակում է։ Այո, սա այդ մեքենան դուք եք, ճանապարհը դուք եք, այդ առաջն էլ փակվում է, դուք եք, այսինքն դուք ինքները ձեր ձեռքով ձեր ճանապարհը, որ պետք է շարունակեք, փակում եք անքանչսլի։ Եվ սա երազի նման գալիս է, ձեզի այդպիսի լուր է տալի։ Դուք տեսեք ինչ եք անում, ձեր մտածելակերպը ինքները ձեռքով, ձեր մտքերով, այդ ճանապարհը, որ կյանքի փաթը գնում եք, դուք այդ ճանապարհը կապում եք ձեր համար։ Եվ էլ չեք կարողանում առաջ գնաք, բայց ճանապարհը բաց է։ Հիմա գնացեք ձեր մտքերի մեջ, տեսեք ձեր բնավորությունը, ձեր կյանքի որ մե մասն է, որ դուք ճանապարհվում եք, գնում եք, բայց հետո կիսատ եք թողնում, կամ postpon եք անում, կամ procrastinate եք անում ինքներդ դիտմամբ, եւ այդտեղ մի վախ կա, որ այդ վախը, որ մեկ անգամից եթե ոտիս տակ դատարկվի, ես ինչ կանեմ։ Շատ լավ, այստեղ մի աստիճան դուք emotional growth-ի վրա եք, հիմա codependency-ից եք ուզում դուս կակ, նո պետք է ասեք շատ բաներին, people pleaser եք էլ է, որ այստեղ մե աստիճան մնացել է, որ այդ քաջությունը սկսեք օգտագործել եւ այդ գործը կատարեք, որ այդ ձեր ճանապարհը բացվի։ Այդ վախը, մեկ հատ վախ կա, որ չի թողնում դուք այդ ճանապարհը, որ ուզում եք, որոշերեք, գնաք, ինքներդ փակում եք։ Ամեն ինչը երազում այդ ֆրոյդյան թեորիով, հենց այդպեսի ինքները տեք, դուք ձեզի դրեք մեքենայի տեղը, դուք ձեզի դրեք աստիճանի տեղը, դուք ձեզի դրեք այդ քշելու տեղը, ամեն ինչը ինքները տեք, ինքները տեք մի գործ կատարում, հիմա քաջություն պետք է, bravery, որ պետք է օգտագործեք, եւ ոչ ցել մի վախեցեք, որտեվ եթե չկատարեք, իմացեք, որ ապագայում կփոշմանեք, որ ինչու չարա։ Շատ մերսի ձեր զանգից։ Շատ մերսի Սիլվայան, շատ շնորհակալ ձեր օգնությունից, thank you, bye-bye, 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 այո, համեցեք։ Բարի երեկո Սիլվա, ոնց եք։ Մերսի, շատ լավ եմ, դուք ինչպես եք։ Հենա, որ կարամ անդերենով հարցնեմ։ Այո, բայց մի փոքր բարձր խնդրում եմ, ձեր ձայնը կամանց է։ Okay, thank you. So my question is, I have a very hard time saying no to people. No matter what the situation is, if I, for example, let's say come from work and I'm really tired and my friend wants me to go help her with something and I don't want to go, I always feel guilty and I always say yes.
no matter what the scenario, no matter what the situation is. Mm-hmm. And I just want to know, is there something that I can do to teach myself to say no and not feel guilty about it afterwards? Of course. Հայերենով ուզում հասկանում եք, ես հայերենով բացատրեմ, շատ լավ, ուրեմն այս հարցը շատերս ենք տարապում, որ տարիներ աշխատանք ենք դնում, որ սրան մենք ասում ենք codependency, և այդ codependency մեջ ուրեմն այն մարդիկ են, որ people pleaser-ներն են, և մեկը, որ նո չի կարողանում ասի, որտև նո ասելու programming-ը իր մտքի մեջ չունի, որ ծնված օրվանից իր դաստիարակությունը, շրջապատը, ծնողները այնպիսի են եղել, որ դուք codependent մնացել եք, ծնողների զգացումն եք կարևորություն դարձրել, ձեր զգացումը կարևորություն չեք դարձրել, և այդտեղ սովորել եք, որ միշտ please պետք է անեմ, please անեմ, որ մարդիկ ինձ ընդունեն, ինձ տեսնեն, իմ feeling-ները acknowledge անեն, հասկանան, ըմբռնեն, եթե նո ասեմ, ուրեմն այս մարդին ձեռից կտամ, եթե նո ասեմ, կամ ամանչում եք, կամ վախենում եք, որ մարդիկ հիմա ձեզի ինչպեսի judge կանեն, մարդիկ ինչ կասեն ձեր մասին, մարդիկ ձեր մասին ինչ կմտածեն, ուրեմն, բայց մենք codependency-ից, որ ուզում ենք դուրս գանք, որ ասում ենք people pleaser ենք, դրա համար մենք գալիս ենք փոքր քայլերով, որ ես այսօր հոգնած եմ, կարող եք էլ white lie, մեկ հատ սուտ, որ ոչ ոքու չի վնասում, այդտեղից սկսեք, իհարկե ես էլ եմ white lie չեմ ասի, հենց սկիզբը կասեմ այսօր նոր եմ գործից եկե, հոգնած եմ, վաղը կգամ, կամ հեռախոսով 10 րոպե կարող եմ խոսամ, առանցի այն, որտև այդ ընկերուհին կամ բարեկամը, քազինը, եթե ձեզի կարևորություն է դարձնում, պետք է հասկանա և հարգի ձեր զգացումը, ձեր վիճակը և ինչ, որ ասում եք, ռիսպեկտ անի և ընդունի ձեզի այդպիսի, որ կակ, եթե վախենում եք, որ իրան ձեռից կտաք, և ինքը կխրովի կամ ձեր մասին վատ կմտածի, ուրեմն հենց այդ մարդը չէ լինի ձեր կյանքում ավելի լավ է, որտև այդպես անխելք մեկին կարիք չունեք ձեր շուրջը, հասկացող մարդիկ կհասկանան, որ օ, այսօր չեմ կարող կամ նոր եմ գործից եկե, ուզում եմ հանգստանամ, weekend-ին կհանդիպենք, և էտի սկիզբը երկու անգամ դժվարն է, առաջի անգամ, որ ուզենակ այդ խոսքն ասեք, ճիշտ կարծես մի հատ մեծ սար ձեր ուսերին, այդ ծանր կզգաք, ձեր կոկորդը հուպ կգա, սիրտը արագ կխփի, կքրտնեք, կտականակ, այդքան դժվար է, որտեղ մինչ հիմա չեք կարող, որտեղ programming-ը երեխա ժամանակվանից է, and you are not guilty for that, you are not responsible for that, որտեղ այդ ձեր programming-ն է, codependency-ն, երեխա ժամանակվանից եք մենք develop անում, բայց հիմա, որ մեծացեր եք ձեր logic-իս կարող եք օգտվեք, դուք այն ինչ, որ ճիշտ է, կարող եք այն item-ով, այսինքը ես հիմա հոգնած եմ, չեմ կարող գամ, կարող եմ weekend-ին գամ, եթե okay, եթե չէ, հեռախոսով կխոսամ, շատ լավ, և դա դժվարը մեկ անգամ կամ երկու անգամը, այդ մեկ անգամը, որ անեք կզգաք, որ մեկ հա ծանր բեր ձեր ուսերի ծացը եկե, և ինքներից ես իմա ճիշտ նվեր եք տալի, այնքան կթեթևանակ, ձեր հոգին այնքան կհանգստանա խաղաղություն և ուրախություն կզգաք ձեր ներսում, որ հետո կասեք ինչու այսքան տարի այս գործը չեմ կատարել, բայց այդ ընթացքը, այդ Այդը իմ արմես ինչա, ես կեզի թողմ եք հատ example տամ, այստեղ դու հաշի վարա այդ վախի վրա այս fear, և այստեղ success-ն է, որ նո ասես, չէ, այս ընթացքում մեկ հատ կամուրջ կա, bridge-ը, հիմա այս կամուրջի անունը, ուզում ենք այս վախից հասնենք success-ի մեջ,
տարիներ այս վախի մեջ դուք դողում եք, էսենցի շատ լավ վրեվուցած եք, թռնում վախի մեջ եք։ Եվ իմանում եք սաքսեսը այստեղ է։ Այս կամուրջը անունը ես դրել եմ bravery bridge, այսինքն քաջություն, համարձակություն, ավելի շատ քաջություն։ Քաջությունը մարդիկ կարծում են քաջ մարդիկ ներսից շատ հանգիստ են, ոչ, քաջելնելը այդ րոպեին, որ դուք վախից, ֆիերից այստեղից ուզում եք գնաք այս կամուրջի վրա, որ քաջության կամուրջն է, այդտեղ ավելի շատ կվախենաք, ավելի շատ կդողաք։ Այդ րոպեին, որ այդ քաջ գործը, քաջությունը կատարում ենք, ներսից լրիվ վախի մեջ ենք։ Եվ դրա համար ավելի շատ նախընտրում ենք հենց այս վախի մեջ մնամ, քան ստե շատ վախի մեջ։ Բայց այս շատ վախը թեմպրերի է, այդ շատ վախը, որ դող, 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 այս կամուրջը պետք է անցնեք, թեմպրերի է, մի վարկյան է, որ անցնեք, հետո սենց մի հատ հանգստություն կգա ձեր մեջ, որ այս սաքսեսին հասնեք, նոն ասեք, կտեսնեք, որ այդքան էլ դժվար պատմություն չէր, ես 10 տարի տարապում էին։ Yeah. So, այդ մասը իմացեք, այդ ավելի շատ վախի մեջ եք ելնելու, բայց ոչ մի դեպք ձեզ չի պատահի, բացի այն, որ կթեթևանաք։ You're absolutely right. Այդ գործը կատարեք, ինձ էլ տեղյակ պահեք, տեսնենք պեսի դուք կարողացաք, codependency-ից դուրս գաք։ I hope I call you with a successful story. Good, good. I'm looking forward to. I hope you have a good evening. Mm-hmm. Thank you. Thank you for your call. Bye-bye. Mm-hmm. Bye-bye. Thank you. Bye-bye. Այո, համեցեք։ Hello, բարև ձեզ, Սիգի Սիլվա։ Բարև ձեզ։ Ձեր հետ եմ խոսում, Սիգի Սիլվա։ Այո, ինձ հետ եք խոսում, ես ձեզ լսում եմ։ Ես։ Բայց ես նայեմ, դուք ուրիշի հետ եք խոսում։ Արդեն այս պատմությունները ես ասելուց հոգներ եմ։ Դուք ձեր հեռախոսով խոսացեք։ Ուզում եմ մի բան հարցնեմ, նախքան գիշերը քնելուց, որ արդեն պարկում եմ, որ քնեմ, չէ՞։ Այո։ Ֆիս-ֆիս բաներ է գալիս աշխիս տեմը, սա տարբեր վախենալու, բայց ոչ թե քնած, այսենց աշխերս պակ, որ ասեն մի 15 րոպից, 20 րոպից պետք է քնեմ, քնում եմ էլ չկա տես բաներ, ու ամեն օր։ Այդ վախենալի բաները ինչեր են, կարող եք մեկ հատ ասել։ Տարբեր բաներ, անհաշիվ բաներ։ Օրինակ մահ, հիվանդություն, ակսիդենտ։ Չէ, ակսիդենտ ասել։ Բա էլ ինչ։ Բաներ, չի ասենք վախենալու բաներ։ Օրինակ։ Ասենք մարդը ոնց որ կենդանի դառնա, կենդանին մարդ դառնա։ Այո, այո, այսինքն այդ քնած ու արթուն ժամանակն եք այդպես ելնում։ Արթուն ժամանակ, ա մինչև քնել։ Արթուն ժամանակ։ Okay. So, իշքան ժամանակ է այդպես եք ելը։ Ես մի 3-4 շաբաթ ա որ։ Քանի տարեկան եք։ 72։ Որևէ մի նոր դեղ բժիշկը տվեր է, որ օգտվում է։ Չէ, չեմ գնացի բժիշկի, չէ։ Դեղերը փոփոխություն չի ելել ձեր դեղերի մեջ։ Չէ, չէ։ Ահա։ Որևէ մի դեպք է պատահել վերջերը։ Չէ, դες բան չի եղել։ Ա մյուս եք լսում։ Անտիբիոտիկ եմ մեխանիզմ, կարողա դրանից ընդեջ եմ անում։ Դեղերը տարբեր ազդեցություններ կարող են ունենան։ Այո։ Անտիբիոտիկը մարմնի ջուրը, ուղեղի ջուրը կարող է պակսացնել, ջուր պետք է շատ խմեք։ Մեկը որ անտիբիոտիկ է խմում, պետք է ամեն օր անպայման 8 բաժակ ջուրը խմի։ Օ։ Այո, եթե ջուր չեք խմում։ Բայց մի բաժակ էլ հազիվ եմ խմում։ Դե լավ։ Երևում է ջուր շատ քիչ են խմում։ Այո։ Թեյ են խմում։ Շատ լավ, թեյ էլ խմեք, բայց թեյը պահում է ջուրը մարմնի ներսը, չի թողնում դուրս երթա։ Քանի ժամ թեյ է պահում է, ավելի շատ կարողանաք օտար բուսական թեյեր խմեք, ավելի լավ է, քան ստե այս… Գներ եք, նոր մի քիչ առաջ մի հատ գոլզաբուն ասեցի, քիչ թեյ ասեցի… Քամոմիլթի, քամոմիլթի… Ինչ թի… Քամոմիլ… Քամոմիլ,
Այո։ Պարսկական խանութներում ասում։ Այո։ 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 Շատ մերսի։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Ձեր այդ վիճակից դուրս գալու համար լուրերը մի լսեք, նյուզ մի լսեք, եւ այդ լուրերը, նյուզը դրանք լավ չի, նախքան քնելը, կարողանա գիր կարդալ, ռոման կարդալ կամ ոտանավորներ կարդալ, այդպեսի կամ մեկ հատ մեղ մյուզիկ, որ ձեր ուղեղը միտքը հանգստացնի կամ ջուրի ձայնը դնեք, որ լսեք, այդ ջուրի ձայնով քնեք, որ մի 21 օր այդ գործը կատարեք, այս վիճակից դուրս կգաք։ Բայց ամեն գիշեր կատարեք այդ գործը։ Մերսի ձեր զանգից, շնորհակալ։ Շատ շնորհակալ եմ, մի փոքր հարցել ա։ Համեցեք։ Ալո, Սիլվա, մի բան եմ հարցնում քեզի։ Այո։ Ես նայ անկախ ինձան նախկա ախկան իդի շատ եմ ներվայնանում ճղայնություն ոտովերը, ինչից կլենա իդի։ Շատ եք ճղայնանում։ Այո, այո, շատ եմ ճղայնանում, դա անկախ ինձանից ճղայնանում եմ, ասեք ստիս բանի համար ճղայնանում եմ, ի՞նչ կարելի անել։ Դուք միգուցե շատ պարապ եք։ Չէ, պարապ եմ, հակառակ շատ զբաղված եմ, երեխին եմ նա, թորիս է։ Միգուցե overwhelm եք, միգուցե ձեր բեռը ծանր է։ Չէ, չէ, ոչ մի խնդիր չունեմ, ոչ մի բան չունեմ, մենակ ստիս բանի համար ճղայնություն։ Ուրեմն շատ վատ սովորություն է։ Այո, այո, շատ։ Այո, հետո որ ճղայնանում եք, այդ ճղայնության հետ ի՞նչ եք անում։ Ոչ, ոչ, ասենք ծուզենամ մեկի հետ նա խոսամ, այդպես ես ինքս ինձանի ոչ ծուզենամ մեկին տեսնեմ, այդ ձևալուի մոտ։ Շատ լավ, չեք ուզում մեկին տեսնեք, մի տեսեք, որոշեք, երկու շաբաթ չեմ ուզում ոչ ոքի տեսնեմ, չեմ ուզում ոչ ոքի հետ խոսամ, ուզում եմ հանգստանամ, խաղաղ լինեմ, մեդիտեյշն արեք, յոգա արեք, քայլելու գնացեք, ձեր սիրած գործերը կատարեք, ձեր հանգստանալու ժամերը շատացրեք, ձեր սիրած բանը ինչ որ ունեք, դգրեք եւ սկսեք այն բանը, որ ձեզ համար եք ուզում, մենակ ձեզի կապ ունի, այդ գործը կատարեք եւ նկարչություն արեք, այսինքն դեթո սկսում եմ գլուխս ցավալը, ոչ ուզում եմ պարկեմ, ոչ ուզում եմ դուրս գնամ, ստիս բանի համար ստիս ներվայնանում եմ։ Ձեր ստրեսի լեվելը բարձր է եւ ճղայնանալը, եթե մի դեպք է պատահում, մենք իրավունք ունենք ճղայնանանք, բայց այդ ոչ մի դեպք էլ չի պատահում, ոչ որ ինքս ինձի ճղայնություն բերեմ, այդ ձևիա։ Այո, ուրեմն դուք պետք է կարիք է, որ ձեզի խաղաղ պահելը սովորեք, որը մեդիտեյշնն է, խորը շունչ քաշելն է, ամեն օր առավոտ, ճաշ, գիշեր ձեր ուտելիքները հանգստացնելու ուտելիքներ ուտեք եւ այդ րոպեին, որ ուզում եք ճղայնանաք, մի հատ մտածեք, որ օքեյ, հիմա պետք է մինչեւ 10 հաշվեմ, նախքան որ թույլ տամ այդ ճղայնությունը խփի վրեւ։ Սա մինչեւ 10 հաշվում եք, 1 2 3, հետո մինչև 10 կհաշվեք, հետո այդ 10-ը որ հաշվակ, այդ 10-ի վրա որ ուժեղ ճղայնությունն է, մինչև 10 որ հաշվեք, դա կգա կելնի 8։ Հետո 8-ի վրա ասում եք, օքեյ, Տիկին Սիլվան ասերը հիմա գնա ջուր խմի, կերթակ ջուր բաժակը վերցնեք, ջուր կլցնեք, մի քանի կաթի լեմոն կլցնեք մեջը, մի փոքր rose water կլցնեք մեջը, հետո այդ բաժակը կնստեք կոմ-կոմ կամած հաճույքով, որ այդ ջուրի texture-ը ձեր լեզվի վրա ամենը կսկսեք զգալ, մինչև այդ մե բաժակ ջուրն էլ խմեք, արդեն ճղայնությունը 8-ից կգա կհասնի 6։ Հետո կասեք, օքեյ, Սիլվան ասերա, ես էլ որ արամ, հիմա պետք է 10 հատ խորը շունչ քաշեմ։ Կնստեք,
տասած խորը շունչ քիթով շունչը ներս կտանեք, կպահեք մինչև 4 կհաշվեք եւ հետո դուրս կբերեք, հետո այդ տասած խորը շունչն էլ որ քաշեք, կտեսնեք ձեր ճղայնության լեվելը եկավ հասավ 4-ի, որ արդեն այդտեղ դուք հաղթեր եք այդ ճղայնության, այդ temper-ը ունենալու եւ այդ 4-ից հետո կարող եք control անեք, որ դուք եք ձեր ջղայնությունը control անում, չէ որ ջղայնությունը ձեզի control անի։ Մենք պետք ունենք, որ մենք մեր կյանքի, մեր զգացումները control անենք, թույլ չտանք այդ զգացումները մեր կյանքը control անի։ Այդ գործերը կատարեք ամեն օր, 21 օր որ կատարեք, հետո այն ժամանակ ինձ լուր տվեք, տեղյակ պահեք։ Անպայման Սիլվա ջան, շատ մերսի, խնդրեմ, շնորհակալ, մերսի։ Այո, համեցեք, համեցեք, լսում եմ ձեզի։ Գիծի վրա եք, շատ ժամանակ էր սպասում, չեմ ամկտրվել է, թե գիծի վրա եք։ Ալո, այո, համեցեք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բժիշկի ջան, համեցեք։ Բայց իմ դեսքը սուլերի։ Ես չեմ խոսում։ Ես ուրիշ չեմ խոսում։ Ձեր TV-ի ձայնը ցածացրեք, հեռախոսով խոսացեք։ Բարև ձեզ, իմ ձերքը լրիվ սևանում է, մաշկը, չգիտեմ ինչից է, բժիշկի ջան։ Ձեր մաշկը սևանում է, ձերքը… Այո, մի տեղ խփում եմ, բլոկվում է մաշկը, ձերք է լինում։ Քանի տարեկան եք? 77։ Երբ եք վերջի անգամ բժիշկի գնացել? Գնացել եմ մաշկային բժիշկի, դերեմ կսում օգուտ չի տալիս։ Այո, ինչպես է սևանում, այսինքն էս մատն է սևանում, թե մաշկն է սևանում։ Մաշկը սևանում է, լրի վարմուն գսել, որ հենվում եմ, չէ մի տեղ, ըտե կոշտուկներ ա լինում։ Սո, ձեր մարմնի վիտամինների պակասություն ունեք, ձեր բժիշկի հետ պետք է խոսակ, ձեր բժիշկը արյան քննություններ անեն, որ տեսնեն ինչ վիտամիններ է, որ պակաս է, որ այդպեսի, որ pressure է գալի։ Թայրոիդում երևի դրանից է։ Ես չեմ իմանում, ես բժիշկ չեմ, դուք պետք է ձեր բժիշկի հետ խոսակ, բայց ձեր մարմնի հորմոնները, վիտամինները, բոլորը պետք է բժիշկը չեք անի, որ տեսնի ինչի պակասությունը, ձեր թայրոիդի դեղը պետք է չեք անի, որ դոզը տեսնի վրևուցած է, շատ ու քիչ է եւ ձեզի օգնի, որովհետեւ ես բժիշկ չեմ, դուք պետք է ձեր բժիշկի հետ խոսակ, շատ լավ։ Վիտամինները, պակասա վիտամին դեղը, երկաթը երևի մեկ էլ կա։ Ես չգիտեմ։ Այրունիս մեջից կնուզամ։ Ես չգիտեմ։ Դոկտորների մեջից այրունի մեջ անց։ Ես չգիտեմ, ձեր դոկտորի հետ խոսացեք, շատ լավ։ Մերսի ձեր զանգից։ Ո՞մ հետ խոսանք։ Ձեր բժիշկի հետ խոսացեք։ Այո, համեցեք։ Բարեկո ձեզ։ Բարի երեկո։ Շատ նախ եվ առաջ շնորհակալ եմ ձեր ծրագրի համար։ Մերսի, շնորհակալ։ Հարցումը սա պետք է լինի, սա իհարկե ընդհանուր մեկատ հարցում է, երբ ասարդությունների մեջ, հիմա թե տղա թե աղջիկ ասելով տարբերություն չէ, ասենք եթե հակառակ դեպքում որևէ, հիմա չգիտեմ, դուք էս վերջին ժամանակաշրջանում ֆիլմ եկավ, որ Joker անունով, Joker ֆիլմը, չգիտեմ, հանդիպել եք թե ոչ, որ իր մեջի արտիստը ինչ-որ հոգեկան խանգարությունների հարցեր ա ունի։ Ձեր հարցը ի՞նչ ա, ես այդ ֆիլմը չեմ տեսել։ Հա, դե հիմա կապակցություն ունի դրան, ասենք որևէ մի երիտասարդներ, որ եթե նման մեկ ֆիլմի նայելու հետաքրքրություն ա ստեղծում,
որպեսի քանի անգամ, մեկ անգամի փոխարեն ասենք 3-ից թեկուս 4 անգամ գնա այդ ֆիլմը նայելու, արդյոք որևիցե իր անձնական խանգարությունների կարելի է որևէ մի ձևով կապ տալ դրան, թե ընդհանուր կարելի է պատահի ուղղակի հետաքրքրությամբ կամ արտիստին թեկուս շատ է հավանում, շատ պատճառներ կարող է լինի, շատ պատճառներ, օրինակ Godfather-ը հիմա էլ քանի տարի է, 30 տարի է, բոլորս ամեն տարի էլ որը դնում են նայում ենք, շատ լավ կապ ունի Gone with the Wind, ամեն տարի Զատիկի նոր տարվան դնում են, ամենը սիրում ենք, նայում ենք, ես չգիտեմ այդ movie-ն ինչ movie է, character-ը ինչ character է, որ ձեր տոնի երիտասարդը այդ մովին նայում է, որ դուք երկմիտ եք, որտե մովիներ կա, հաճելի են և մենք սիրում ենք նայենք, ոչ մեն խնդիր չկա, իշպես երեխերքը Սինդրելան ամեն օր նայում են, մինչև մեծանան, այդ մովին, որ ասում եք, այդ ջոքերը ինչ որ կա, քարակտերը ինչ էր, հիվան մեկն է, գիժա, սայքո է, ինչ է, մարդասպանը։ Չէ, ինչ որ հոգեկան խանգարություններ ուներ, և հետո հոգեկանի մոտ էր գնում, որ խոսակցություններ ու բան, հիմա իհարկե ամոթալի եմ ճշգրիտ նյութը, չգիտեմ իր խնդիրը ինչ էր, բայց ինչ որ հոգեկան խանգարություններ ուներ, որ հետո գնում էր, հետո կարծես էտի շատ հիմնավոր բացատրություններ չէր տալի, իրան ամբողջ ժամանակ ճանանում էր, օրինակ անիմաստ պատճառաբանություններ, որ գնա այսպես էնպես լավ կլինի, հետո սա դուրս էր գալի, անհանգստանում էր, որ արդյունքներ չի քաղում այդ խոսակցության հանդիպումների։ Okay, հիմա ձեր հարցը, մտածում եմ արդյոք, եթե երիտասարդները էտի դա չի նշանակում, որ ինչ, որ այսինքն կարելի է ինքը անհատն էլ որոշ խանգարություններ պետք է ունենա, որ հետաքրքրված է ինքը ֆիլմը։ Ոչ, այտենցի չի, ընդհանրապես եթե մեկը այդպեսի մովի է ուզում նայի, հոգեկան անհանգստություններ, միգուցե ինքը սիրում է հոգեբանական ճյուղը և հետաքրքրված է, որ տեսնի այս անձը ինչպեսի է, գնում է, այն բժիշկը ինչ է ասում, միգուցե դա իր համար մի դաս է, միգուցե ինքը հոգեբանական ճյուղը սիրում է, բայց տարբեր պատճառներ կարող է լինի։ Այո, հետաքրքրված էր, այդ երիտասարդը հետաքրքրված էր այդ ճյուղով, այո, հետո բայց որ իրեն հետ խոսեր են ու բան, հետո ասեր է, որտեղ ես մտածում եմ, որ շատ պիտի այս ճյուղի մասնագիտությունը շատ պիտի նվիրվեմ, օրինակ կլայենտներին, և ամեն օր պետք է տարբեր հարցերի հետ դիլ անեմ, ինչպես ասած, և իմ անձնական կյանքին մտահոգ եմ, որ իմ անձնական կյանքին կարելի է ապագայում ինչ-որ խանգարություններ առաջացնի։ Այո, եթե բերումով, թե ոչ, այսինքն այդ մովի մեջի քարակտերն է այդ խոսքն ասում, թե ձեր երեխան է ասում։ Չէ, ինքը։ Ես չեմ իմանում այդ ինչու է ասը, որտև ես այդ մովին չեմ նայել, չեմ իմանում, տարբեր բաներ կարելի ասի, ամեն մարդ տարբեր կարծիք ունի, այսինքն ձեր հարցը մեր հարց է, որ ես հիմա կամ տարբեր assumption-ներ անեմ, կարելի է ոչ մեկը ճիշտ չէ լինի, որտե բոլորովին այդ մովին չեմ իմանում ինչ է պատմությունը, դուք մեկ հատ հարց տաք, ես այդ մեկ հատ հարցի վրա կարող եմ ֆոկուսանեմ պատասխան տամ, բայց պատահում է, որ եթե մեկը հոգեբանական մովի այդպիսի հիվան մեկին է նայում, կարելի է ինքը սիրում է հոգեբան դառնա և սիրում է այդպիսի մովիներ նայի, բայց այդ խոսքը, որ խոսքը ասացիք, որ պատկամը ես ուզում եմ ճշտացնեմ, որտեվ քանի հազար հոգի մարդ նայում է այս ծրագիրը, որ եթե որ մենք երթանք հոգեբանություն սովորենք, հետո անհանգիստ էլ են, որ այդ հիվանների վիճակը ազդի իմ կյանքին, որ ես իմ համար կյանք չունենամ,
դա գալիս է մեկը պետք է գնա եւ հոգեբանություն սովորի որ սիրում է այդ ճյուղը այսինքն դրանով ծնվել է եթե մենք հոգեբանությունը չսիրենք մեր մեջ չլինի գնանք սովորենք դոկտորեթն էլ առնենք կարելի է որ չկարողանանք դիմանանք որովհետև տարբեր հարցեր ենք լսում առօրյա կյանքում տարբեր հիվաններից client-ներից շատ լավ ուրեմն այս ճյուղը ճյուղերից է որ պետք է մեջը լինի պետք է սիրեն ինչպես բժշկությունը պետք է բժիշկ ծնվես հոգեբան պետք է հոգեբան ծնվի օտար ճյուղեր վնաս չի տալի ինչ էլ չսիրես էլ սովորես երթաս գործես բայց այս երկու ճյուղը պետք է սիրենք եթե բժիշկը իր ճյուղը չսիրի չի կարող 3 օր առանց քնելու հիվանդանոցը աշխատի պետք է մի սեր լինի կամ հոգեբանությունը ես էլ իմ աշխատանքի հետ եմ ամուսնացել իմ client-ները իմ կյանքն են առավոտից գիշեր խոսում եմ գործում եմ ամեն ինչ անում եմ բայց իմ կյանքին չի ազդում ես կարողանում եմ մեկ որ սիրում եմ ճյուղս մեկ որ իմ logic-ը կարողանում եմ ճոկ պահեմ ես զգացում չեմ դնում ես logic եմ դնում որովհետև զգացումով մեկը արդեն իր զգացումները լրիվ լցնում է իմ վրա ես էլ զգացում լինեմ ոչինչ օգու չեմ կստանա Այսինքն այդ դեպքում Սիլվա ջան, ազնվորությունը պետք է շատ քաջ քարակտերի առողջ առողջ պիտի լինի հոգեպես առողջ պետք է լինի իր անցյալը unfinished business of the past finish արած լինի ինքը իրան բուժած լինի որ կարողանա օտարներին օգնի շատ մերսի ձեր զանգից շնորհակալ եմ շատ Շատ լավ, սիրելիներ, ծրագրի վերջն ենք, շատ մերսի բոլոր մասնակցողներից, սիրելիներ, ես բժիշկ չեմ, ես mental health counselor եւ certified hypnotherapist եմ, նրանք որ բժշկական հարցեր են տալի, ես ասում եմ, որ ձեր բժիշկների հետ պետք է խորհրդակցեք, ուրեմն հուսով որ այստեղ ոչ մի misunderstanding չստեղծվի, Ինձ հետ ժամադրության համար սիրելիներ, հոգեկան անհանգստությունների վերաբերյալ ընտանյական դժվարություններ, նույնպես depression, anxiety եւ այլ հարցերը կարող եք ինձ հետ ժամադրություն վերցնել իմ գրասենյակի համարը, ժամադրություն վերցնելու համար 818-326-8221 թիվն է։ Այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել 3 շաբթի ճաշից հետո ժամի 1-ին, նույնպես մյուս օրը YouTube-ի վրա Silva B Therapy։ Բոլորիդ հանձնում եմ Աստծո ձեռը եւ ձեր ձեռքը։ Բարի գիշեր։